Արդյոք Փաշինյանի աղմկահարույց բաժանությունը նախընտրական շոու էր։ Մենք ճիշտ գիտենք, ասում են բաժանվել են, միթե էս ինչ խաղ է, ինչ է, մենք ինչ գիտենք։ Կարող է եւ բաժանվել են, կարող է եւ ոչ։ Ինչ եղավ, որ Աննա Հակոբյանը ամուսնացավ իրանից։ Այդպես է բան էր, հա։ Հələ լուբոյ մարդու հարց տվեք, նայեք ինչ կպատասխանի։ Հիպնոզ է ինքը, Կաշպիրովսկուն գիտեք դուք։ Կաշպիրովսկուց պետար։ Բաժանվեցին նրա համար, որ հա, այդ Աննա Հակոբյանն որ ասում են իրա կինը, չէ, իրանք շատ բաներ են արել, բաժանվեցին, որ իրանց երեխաներին ինչ որ տեղ տանին, ապահով իրանք ինչ որ բանի չարժանանան, էլի չդատվեն իրանք։ Փաշինյանի անունը մի տուր, հա, չիջել։ Ամեն դեպքում բաժանվել են, թե շոու Ամեն է։ դեպ ես չգիտեմ։ Մի տեղ շոու է, իրանք ամուսնացած երբ են եղել, որ բաժանվել են։ Լսել եմ, բայց չեմ հավատա։ Ես երբեք չեմ հավատա։ Սի պրոստը ձևականություն էր, աղջիկ ջան։ Սի ուղիղ ձևականություն էր։ Ինչ են ուզում ասեն դրանով։ Ուզում են ասեն, որ բանը Աննա Հակոբյանը որ բաժնվել է Փաշինյանից, որովհետև Փաշինյանը այնպես անարդար բաներ կենում, որ ինքը չի տանի, բայց ինչի՞ չես տանի։ Ինչի՞ չես տանի։ Լավ է կտանես այդ փողերը սաղ Փաշինյանի շնորհքով լցեցիր տակդ։ Աղջիկներիդ վիճակը դու տեսել ես։ Դու հեչ մարդ չի կրնաս։ Իսկ բաժանությունը կարող է ապրուստը երկրից դուրս տանելու մի տարբերակ է։ Այո, այո, դու գիտես չի տարե, Աննա Հակոբյանը սկսել ոսկիներս կբաժանեմ, շորերս կբաժանեմ։ Ոչ, ինքը երկրից սաղ դուրս տարավ։ Եղավ, ինքը լավ էլ դուրս տարավ ու կրեց։